Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Հիսուսը ներել է մեր անցյալ, ներկա եւ նույնիսկ ապագա մեղքերը։ Էնդրյուն ինձ բարի լուր բերեց։ Նրա ուսմունքների շնորհիվ Աստվածաշունչն սկսեցի ավելի լավ հասկանալ։ Հիսուսը ներել է մեզ մեկ անգամ ամեն ինչի համար։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտության ուրբաթ օրվա թողարկում։ Այսօր հաստատուն հիմք ուսմունքի երկրորդ շաբաթն է։ Սա գիրք է, որը նոր ենք հրատարակել, ինչպես նաև վերահրատարակում ենք Կենդանի մեկնաբանություն գիրքը։ Այս գիրքը տարիներ առաջ եմ թողարկել, սակայն մի փոքր ձևափոխել ենք ֆորմատը, որպեսզի չստացվի, որ կախված ենք ինչ-որ մեկի հաղորդումից։ Մենք այժմ մեր սեփական գաղափարով ենք հանդես գալիս եւ այն շատ հզոր է։ Կենդանի մեկնաբանությունը իմ գրած 22317 խոսքերի թվային մեկնաբանությունն է եւ բավականին հզոր է։ Այն իսկապես շատ լավն է եւ պատճառը, որ դա կենդանի մեկնաբանություն է կոչվում, այն է, որ ես շարունակաբար ծանոթագրություններ եմ գրում։ Անցյալ գիշեր էլի ծանոթագրություններ եմ գրել եւ հենց ձեռք բերեք այս թվային տարբերակը եւ ներբեռնեք այն ձեր համակարգչի վրա։ Ամեն անգամ, երբ այցելեք մեր վեբկայք, բոլոր նոր ծանոթագրությունները, որոնք գրել եմ, մեխանիկորեն կհայտնվեն ձեր էկրանին։ Սա շատ հզոր է։ Ողջ ուսմունքը պատմում է այն մասին, թե ինչպես կարող եք խորասուզվել Աստծո խոսքի մեջ, կամ ավելի ճիշտ, ինչպես կարող եք Աստծո խոսքը սերմանել ձեր մեջ, այսինքն, ոչ թե որ դա մի բան է, որը ծանոթ է ձեզ, այլ մի բան, որի հետ անձնական փոխհարաբերություն ունեք։ Այս ողջ շաբաթվա ընթացքում ուսուցանել եմ Մարկոսի 4:26-ից 29 խոսքերը։ Եվ արդեն բավականին նյութեր եմ հասցրել տալ։ Սա ամենակարևոր բաներից մեկն է, որ երբևիցե կարող էիք սովորել, հասկանալ, թե Աստծո խոսքը ձեր ներսում ինչպես է կերտում Աստծո արքայությունը, ամենակարևոր բաներից մեկն է, որը երբևէ կարող եք սովորել։ Խնդրում եմ ձեռք բերեք այս նյութերը։ Ամուր հիմք թեմայի վերաբերյալ ունեմ նաև CD-ներ եւ DVD-ներ, այստեղ իմ նկարահանված հավաքույթներն են եւ այն իսկապես օգտակար կլինի ձեզ համար։ Այսպիսով թույլ տվեք արագ կարդալ հետևյալ խոսքը։ Մարկոսի 4:26-ում ասվում է. «Այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ, եւ գիշեր ցերեկ քնի եւ վեր կենա եւ սերմը բուսնի եւ աճի, այնպես որ նա չգիտի, որովհետեւ երկիրն ինքն իրեն պտուղ է բերում»։ Այստեղ շեշտադրում էի, որ ինքն իրենը հունարեն ավտոմատոս բառն է եւ այն նշանակում է մեխանիկորեն։ Ձեր հոգում կա այն ամենը, ինչ ձեզ երբևէ անհրաժեշտ է՝ բժշկություն, իմաստություն, ուրախություն, խաղաղություն, հաղթանակ եւ օծություն։ Ամեն բան, ինչի կարիքը որ ունեք կամ երբևիցե ունեցել եք, կամ երբևէ կունենաք, արդեն ձեզանում է Հիսուս Քրիստոսի միջոցով։ Սակայն այդ ամենը չի կարող աճել, մինչև սերմ չտնկեք։ Սերմն ակտիվացնում է հողը։ Հողից դուրս է գալիս ծառը, իսկ այնուհետև բերքը։ Սերմն իր մեջ ծառ չի պարունակում։ Սերմն ակտիվացնում է հողը եւ արտազատում է նրա պոտենցիալը։ Աստծո խոսքի սերմը ձեր ներսում արտազատում է Աստծո կյանքը վերստին ծնունդի միջոցով։ Սա շատ խորն է։ Այս ողջ շաբաթվա ընթացքում խոսում էի սրա մասին։ Երեք հատկապես շեշտում էի այն, ինչը գրված է Մարկոսի 4:28 խոսքում, որ երբ սերմը տնկում ենք, սկզբում խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ, աճ է տեղի ունենում, կան քայլեր եւ էտապներ։ Հռոմեացիս 12:2-ում ասվում է. «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը»։ Եվ կրկին 3 էտապներ՝ բարի, հաճելի եւ կատարյալ։ Առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Աճը աստվածաշնչյան սկզբունք է, որը շատ մարդիկ չեն հասկանում։ Թույլ տվեք այս կերպ ձևակերպել. Փառք Աստծուն, որ իր սիրո պատճառով չի պատասխանել ձեր աղոթքներին եւ չի տվել այն աճը, որին այդքան փափագում եք հիմա։ Որովհետև գիտեք ինչ, դուք չէիք կարողանա պահպանել այն։ Ժամանակ է պետք, սակայն կան մարդիկ, որոնք շրջանցելով այս միջանկյալ քայլերը փորձում են միանգամից իրականացնել այն ամենը, ինչ Աստված է նրանց ասել, չգիտակցելով, որ դրան հասնելու համար քայլեր պետք է ձեռնարկել։ Մեր աստվածաշնչյան դպրոցում մի տղա կար, դեռ նոր էինք դպրոցը հիմնել։ 20 տարվա պատմություն եմ պատմում, եթե հիշողությունս չի դավաճանում, նա 38 տարեկան էր, երբ եկավ դպրոց։
Եվ իր ողջ կյանքը հոգեբուժարանում էր անցկացրել։ Նա երբեք ոչ մի տեղ չէր աշխատել, ոչ մի աշխատանքով չէր զբաղվել, բայց ինչ-որ կառավարական ծրագիր էր գտել, որը վճարում էր, որպեսզի նա աստվածաշնչյան դպրոց հաճախի։ Այս տղան, նա ինձ իսկապես դուր է գալիս, շատ լավ տղա էր, նա հիանալի անձնավորություն էր, սակայն մարդկային շփման ոչ մի հմտություն չուներ, որովհետև նորմալ չէր ծնվել։ Նա մեծացել էր հոգեբուժարանում։ Սակայն ես նրան վերցրի և սկսեցի սովորեցնել։ Սկսեցինք առակած գրքից և ամեն դասից հետո նրան հրավիրում էի իմ գրասենյակ և սովորեցնում, թե ինչպես պետք է վարվել մարդկանց հետ, ինչ է գրված Աստծո խոսքում սրա մասին, և կարծես նա սկսեց վերակենդանանալ։ Այս տղան սկսեց աճել և այն, ինչ տեղի էր ունենում, ուղղակի հիասքանչ էր։ Բայց մի օր նա եկավ ինձ մոտ և մի առաջարկ ներկայացրեց, որը մանրամասն գրի էր առել։ Մի տեղ կար Կոլորադոյի Մանիթու Սպրինգսում, այն ժամանակ մենք դեռ Կոլորադո Սպրինգսում էինք, մինչդեռ Մանիթու Սպրինգսը Կոլորադո Սպրինգսի արվարձաններից մեկն է։ Նա ասաց, որ այնտեղ մի այրված շենք կա։ Այն կառուցվել էր 1800-ական թվականներին, մի քարե շինություն էր, սակայն այրվել էր և ներսը վնասվել, այսինքն իմ Մանիթու Սպրինգսում եղած ժամանակից ի վեր այն լքված շինություն է եղել։ Երկար տարիներ լքված է եղել։ Այս տղան նկատել էր դա և հետաքրքրվել, թե որքան կարժենա այդ շինության վերանորոգման աշխատանքները։ Շենքի ներսում հարյուրավոր սենյակներ կային, և եթե հիշողությունս չի դավաճանում ինձ, ապա մոտավորապես այդ շենքը գնելու համար մեզանից միլիոնավոր դոլարներ կպահանջվեր։ Սակայն նա կարողացել էր ճշտել, թե որքան վերանորոգումը կարժենա։ Իրականում նա գնացել էր կապալառուների մոտ և պարզել, թե նախնական վերանորոգման համար որքան գումար է հարկավոր։ Նա նույնիսկ պարզել էր, թե քանի սենյակ կարող է վարձակալել, և այդ ամենը նա անում էր մեր աստվածաշնչյան դպրոցի ուսանողների համար, որպեսզի նրանք մնալու տեղ ունենան։ Նա պարզել էր, թե որքանով կարելի է սենյակները վարձակալության տալ, որքան կլինի եկամուտը, որքան կծախսվի շինարարության և շենքի գնման համար։ Նույնիսկ պարզել էր, թե որքան շահույթ կունենա և ինչպես կարելի է ստանալ այդ շահույթը։ Նա եկավ ինձ մոտ և ներկայացրեց այս ողջ առաջարկը, և գիտեք ինչ, ես խրախուսեցի նրան ասելով, որ հրաշալի է այսպիսի մտքեր և երազանքներ ունենալ։ Սակայն ասացի, վստահեցնում եմ քեզ, որ սա չէ Աստծո կամքը քեզ համար։ Երբ այս ամենը ասացի, նրան այնպիսի զգացողություն էր, ասես մի փուչիկ պայթեր։ Նման էր փուչիկը պայթեցնելուն, նա թևաթափ եղավ։ Ոգևորությունն ու ուրախությունը միանգամից կորան, և նա ասաց. «Ինչու այդպիսի բան ասացիք, ես սրա մեջ ողջ ջանքերս էի ներդրել»։ Ես պատասխանեցի և ասացի. «Լսիր, ես քեզ սիրում եմ և ուրախ եմ, որ սկսել ես երազել և ինչ-որ բան անել, բայց դու քո ողջ կյանքում չես աշխատել, ոչ մի լումա չես վաստակել, դու ապրել ես ընտանիքիդ կառավարության և օգնությունների հաշվին, նույնիսկ այժմ նա ապրում էր կառավարության աջակցության հաշվին»։ Ես նրան ասացի. «Ողջ կյանքդ ոչինչ չես արել»։ Եվ օգտագործեցի այս խոսքը Մարկոսի 4:28, որտեղ ասվում է. «Առաջ խոտը, հետո հասկը և նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ»։ Ասացի, ավելի լավ է հիմա ինչ-որ աշխատանք գտնես, գումար վաստակես, սկսես վարձդ վճարել, ինքդ ուտելիք գնես, հետո մեքենա, և մեքենայի վառելիքի համար կարողանաս վճարել, և տեսնես, թե ինչպես է Աստված լրացնում քո կարիքները։ Այս բաներն անես, իսկ հետո քայլեր կձեռնարկես։ Ինձ մոտ կգաս այն ժամանակ, երբ աճ կնկատես, կտեսնես, թե ինչեր է Աստված անում, դրանից հետո միայն կհամաձայնվեմ և կհավատամ, որ քո ասածը լավ բան է։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Որոշ մարդիկ կասեն, որ շատ ահավոր են վարվել նրան հիասթափեցնելով, սակայն վստահեցնում եմ ձեզ, այս բանը տեսել եմ իմ կյանքում, տեսել եմ ուրիշների կյանքում, և Աստծո խոսքում նույնպես, որ զրոյից չես կարող միանգամից մեծ բաներ ունենալ։ Չես կարող չտեսնելով, թե Աստված ինչպես է կարիքները և ֆինանսները հոգում, միանգամից հավատալ, որ կարող ես $5 միլիոն ունենալ ինչ-որ բան վերափոխելու, գնելու կամ կառուցելու համար։ Նա մարդկանց և իրավիճակներին ղեկավարելու հմտություններ չուներ։ Իրականում պետք է հասնել սրան։ Եվ դա այն պատճառով չէր, որ Աստված նրան չէր սիրում և ոչ մի բան չէր ստացվի նրա մոտ, այլ այն պատճառով էր, որ Աստված սիրում էր նրան։ Կարող եք պատկերացնել մի մարդու, ով երբեք չի աշխատել, մարդկանց չի ղեկավարել, ոչինչ չի առաջնորդել, հանկարծ դրվի մի պաշտոնի, որտեղ պետք է շինարարական աշխատանքներ վերահսկի, և ամեն ինչ անընդհատ հետաձգվում է։ Անընդհատ ինչ-որ բան է տեղի ունենում, և դու պետք է ամեն ինչ վերահսկողության տակ պահես։ Պետք է հաշվապահական մատյանները վերահսկել, պետք է վճարել աշխատողներին։ Նա ինքնուրույն պետք է աներ այս ամենը, բայց դա ուղղակի անհնար էր։
դա կկործաներ այս մարդուն։ Եթե զուտ հավատքի վրա հիմնված նա սկսեր այս գործընթացը, եթե ինչ-որ մեկը նրան պարտքով գումար տար եւ նա այս գործը սկսեր, ապա կկործանվեր։ Աստված նրան այնքան էր սիրում, որ չպատասխանեց այդ աղոթքին։ Մի մարդու էլ եմ հիշում, որը ներկա էր ծառայողների համաժողովին, որը տեղի էր ունենում Կոլորադոյում։ Ծառայողներին խնդրեցի առաջ գալ, որպեսզի աղոթեմ նրանց համար։ Հստակ չեմ հիշում, քանի հոգի էին, մոտավորապես 20, 30 կամ 40 ծառայողներ կային, շարքով կանգնած։ Ես մոտեցա շարքի վերջին եւ ներսումս զգացի, որ շարքի վերջում կանգնած մարդու համար չպետք է աղոթեմ։ Դրա համար նրան բաց թողեցի եւ սկսեցի երկրորդի համար աղոթել։ Հերթով սկսեցի աղոթել բոլորի համար եւ երբ հասա շարքի մյուս ծայրին, այն տղան, որի համար չաղոթեցի, շրջանցել էր շարքը եւ եկել էր կանգնել սկզբում եւ ուզում էր, որ իր համար աղոթեմ։ Երբ նրա մոտ հասա, տեսնելուն պես կանգ առա եւ քայլեցի այն կողմ։ Նա բռնեց ինձ եւ ասաց. «Ինչու ինձ համար չեք աղոթում»։ Ես էլ պատասխանեցի եւ ասացի. «Դու չես ուզում, որ աղոթեմ քեզ համար»։ Նա ասաց. «Ոչ, ուզում եմ։ Ես ցանկանում եմ լսել այն ամենը, ինչ Աստված ցանկանում է ասել ինձ»։ Ես սկսեցի աղոթել նրա համար եւ ասացի նրան. «Դու երկար ժամանակ հանդիմանել ես սատանային մտածելով, որ նա է պատճառը, որ ծառայությունդ չի աճում։ Ես ասում եմ քեզ, դա սատանան չէ, այլ Աստված է։ Աստված է ծառայությունդ ետ պահում աճելուց»։ Նա շատ վիրավորվեց. «Ինչու այդպես ասացիք, Աստված ինձ կանչել է, որպեսզի ծառայեմ նրան»։ Աստված ցանկանում է, որ ծառայեմ մարդկանց։ Ես պատասխանեցի եւ ասացի. «Դու պատրաստ չես։ Եթե Աստված հենց հիմա քո առջև դռներ բացեր եւ պատասխաներ աղոթքներիդ, ապա ճնշմանը չէիր դիմանա։ Դու չէիր կարողանա դիմակայել այն բոլոր դժվարություններին եւ մնացած այլ բաներին, որոնք գալիս են ծառայության հետ, եւ դա կկործաներ քեզ։ Ու քանի որ Աստված սիրում է քեզ, հենց դրա համար էլ դեռ չի բացել այդ դուռը քո առջև։ Նա ավելի շատ մտահոգված է քեզանով եւ նրանով, թե ինչ կարող է անել դա քեզ հետ, քան նրանով, թե ինչպես կարող է օգտագործել քեզ մեկ ուրիշին հասնելու համար։ Աստված այդպես չի վարվում։ Նա չի օգտագործում մարդկանց, քամում նրանցից ողջ ուժերը, հյուծում, իսկ հետո դեն շպրտում եւ ուրիշին վերցնում։ Ոչ, Աստված մտահոգ է ձեզ համար։ Աստված չի ցանկանում չարաշահել ձեզ մեկ ուրիշին հասնելու եւ ինչ-որ բան իրականացնելու գործընթացի ժամանակ։ Այս բոլոր բաները ասացի այդ մարդուն, սակայն նա չհամաձայնվեց ինձ հետ։ Նա պատասխանեց. «Ոչ, դա այդպես չէ»։ Նա զրուցեց ինձ հետ այդ համաժողովի ժամանակ եւ ես պարզեցի, որ նա համասեռամոլ էր եղել։ Մոտավորապես 25-ից 30 տարվա պատմություն եմ պատմում։ Այսօր մեր հասարակության մեջ նորաձև է համասեռամոլ լինելը, իսկ այդ ժամանակ այդպես չէր։ Արժանապատվություն կար։ Նրան կքննադատեին, իսկ նա նախկին համասեռամոլ էր։ Նա ցանկանում էր հասնել համասեռամոլների համայնքին եւ օգնել նրանց։ Նրա ներսում կրակ էր վառվում հասնել այն մարդկանց, որոնք նույն բանի մեջ են եղել, ինչի մեջ որ նա, իսկ Աստված նրան ասում էր. «Ոչ, դու պատրաստ չես։ Դու չես կարող այդ ամենը կառավարել»։ Այս տղան փորձում էր իր ասածն անել։ Նա ինքն էր դռներ բացում։ Չէր սպասում, որպեսզի Աստված բացի այդ դռները։ Նա ոտքի հարվածով դռներ էր բացում։ Նա ծառայություն սկսեց եւ վատ չէր իրականում։ Տեսել եմ նրան ծառայելիս։ Տարբեր անգամներ հանդիպել եմ նրան, բավականին լավ բաներ էր անում եւ սիրտն անկեղծ էր, սակայն գիտեք ինչ, քննադատություն կար, հակառակություն։ Կային մարդիկ, որոնք հարձակում գործեցին նրա վրա եւ ֆինանսապես ի վիճակի չեղավ իրականացնել այն խոստմունքները, որոնք տվել էր։ Մի քանի տարի անց հանդիպեցի այդ տղային եւ նա վերջնականապես հեռացել էր Աստծուց։ Նա վիրավորված, դառնացած եւ խոշտանգված էր իրեն զգում եւ վերջնականապես թողել էր ծառայությունը։ Անկեղծ կասեմ, այս ամենը այն պատճառով էր, որ նա թույլ չտվեց, որպեսզի առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ծորենը հասկի մեջ։ Նա ստիպողաբար ուզում էր իրականացնել Աստծո բաները։ Գիտեք, եթե ողկույզին միացած մնաք, ապա աճը բնականon կերպով է ընթանում։ Եթե ձեր փոխհարաբերությունը Աստծո հետ պահպանեք եւ շարունակեք փնտրել նրան, ապա Աստված բնականon կերպով կաճեցնի ձեզ։ Տերն ինձ հետ խոսեց 1999 թվականի հուլիսի 26-ին, սակայն 1 տարի առաջ արդեն խոսել էր հեռուստատեսությամբ ելույթ ունենալու մասին։ Որոշակի գումար էինք հավաքել, վարձել էինք որոշ մարդկանց, մենք շարժվում էինք այդ ուղղությամբ եւ իրականում 2000 թվականի հունվարի 3-ին բացեցինք մեր հեռուստակայանը։ Սակայն Տերը խոսեց ինձ հետ 1999 թվականի հուլիսի 26-ին եւ ասաց. «Եթե մահանայիր հեռուստատեսությունը հիմնելուց առաջ, ապա բաց կթողնեիր իմ կամքը քեզ համար»։ Այդ ժամանակ արդեն 32 տարի ծառայության մեջ էի։ Նա ասաց. «Այն ամենը, ինչ արել ես մինչ այս պահը, նախապատրաստություն էր, վարժանք»։
Դու դեռ չես էլ սկսել։ Դու քո ծառայությունը կսկսես 2000 թվականի հունվարի 3-ին։ Գիտեք արդյոք, որ դա ինձ համար այնքան էլ ոգեշնչող չէր, գիտակցել, որ 32 տարվա ընթացքում այն ամենը, ինչ արել էի, ողջ գործադրածս ջանքերը զուր էին, որովհետև դեռ նույնիսկ չէի սկսել անել այն, ինչ Աստված ինձ կանչել էր անելու։ Այսինքն որոշ առումով դա հիասթափեցնող էր, իսկ որոշ առումով էլ քաջալերող, որովհետև ես մեծ հրաշքներ էի տեսել էի ինչպես են մարդիկ մեռելներից հարություն առնում, ինչպես են ֆինանսները մատակարարվում, տեսել էի, թե ինչպես են մարդկանց կյանքերը փոխվում, երբ նրանց խոսքն էի քարոզում։ Այսինքն տեսել էի, թե ինչպես են լավ բաներ տեղի ունենում, բայց եթե սա նշանակում էր, որ նույնիսկ դեռ չեմ էլ սկսել, ուրեմն լավագույնը դեռ առջևում էր, եւ այդ ամենը ոգևորիչ էր։ Մի փոքր անհանգստացնող էր եւ միևնույն ժամանակ ոգևորող։ Սակայն ես խոսում եմ հետեւյալ սկզբունքի մասին՝ առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Իմ սեփական փորձառությունից ելնելով ինձնից 32 տարի պահանջվեց, երբ Աստված առաջին անգամ հնչեցրեց իմ զանգը, դիպչեց իմ կյանքին, կանչեց ծառայության, որպեսզի նախապատրաստվեմ անելու այն, ինչի համար ինձ Աստված իրականում կանչել էր։ Սա ուղղակի հիանալի է։ Գիտեմ, որ հիմա որոշ մարդիկ, որոնք նայում են այս հաղորդումը, ցնցված են եւ մտածում են. «Դե վերջացրու, ես 32 տարի հաստատ չէի համբերի»։ Թույլ տվեք մեկ այլ օրինակ բերել։ Մեր Աստվածաշնչյան դպրոցում մի տղա կար եւ վառվում էր Աստծո համար։ Միշտ առաջին կուրսից դեպի երկրորդ կուրս փոխադրվող ավարտական նախաճաշ էինք կազմակերպում եւ այդ նախաճաշի ընթացքում միշտ մի խոսնակ էինք ունենում, որն առաջին կուրսից մինչեւ երկրորդ փոխադրվելը տվյալ դասարանի խոսնակն էր հանդիսանում։ Եվ այդ տղան այդ նախաճաշի ժամանակ վեր կացավ եւ սկսեց խոսել ու բավականին դինամիկ էր ստացվում։ Նա հզոր ծառայող էր, հրաշալի խոսնակ եւ դա ուղղակի հիանալի էր։ Այսպիսով նա փոխադրվում էր երկրորդ կուրս եւ երկրորդ կուրսում առաջին բանը, որ անում եմ, սովորեցնում եմ Մովսեսի մասին, ինչպես նա հասկացավ, որն էր Աստծո կամքը իր համար, բայց Աստծո ձևով չվարվեց։ Նա փորձեց Աստծո հրաշքն իրականացնել ինքնուրույն եւ փորձեց Իսրայելի զավակներին դուրս բերել Եգիպտոսից ծննդոց 15-րդ գլխի մարգարեությունն իրականանալուց 10 տարի առաջ։ Նա բաց թողեց Աստծո ծրագիրն ու ժամանակացույցը եւ իհարկե այս ուսմունքի այն հատվածը, որ առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Գոյություն ունի աճ եւ Մովսեսը չկամեցավ սпасել Աստծուն եւ փորձեց Աստծո կամքն իրականացնել թերհաս վիճակում։ Դա նրան արժեցավ 40 տարի անապատում, իսկ իսրայելցիներին հավելյալ 30 տարի ստրկություն։ Եթե այդ ուսմունքը չեք լսել, ապա կասեմ, որ այն հզոր է։ Այն վերնագրված է Աստծո մարդը, ծրագիրը եւ ժամանակացույցը։ Դա իմ ուսմունքի մեջ է ներառված, որը վերնագրված է ինչպես գտնել, հետևել եւ իրականացնել Աստծո կամքը։ Խոստանում եմ, որ այն շատ կօգնի ձեզ։ Սակայն շարունակեմ այն, ինչ պատմում էի, եւ ասեմ, որ այս երիտասարդը սկսեց քննադատել ինձ։ Նա ասում էր. «Դուք ասում եք, որ զարգանալու եւ այնտեղ, որտեղ Աստված կկարողանա իր կամքն իրականացնել հասնելու համար, ինձանից տարիներ կպահանջվի։ Աստված ցույց է տվել, որ ես միլիոնավոր մարդկանց առաջնորդելու եմ դեպի իրեն»։ Այս տղան ավետարանի չէր, զբաղվում էր փողոցային ավետարանչությամբ, դիպչում էր մարդկանց սրտերին եւ անընդհատ տեսնում էր, թե մարդիկ ինչպես են վերստին ծնվում։ Ես հավատացած եմ, որ այդ ցանկությունն աստվածային էր։ Նա վստահ էր, որ Աստված օգտագործելու է իրեն, որպեսզի նա 1 միլիոն մարդու հասնի, բայց երբ նրան ասացի, որ նրանից ժամանակ կպահանջվի, որպեսզի նա հասունանա այդ պահի համար եւ դա իրականություն դարձնի, նա ասաց. «Ոչ մի դեպքում»։ Ես հիմա եմ անելու։ Նա միանգամից անդրդվելի դարձավ, մինչ ես փորձում էի բացատրել նրան, որ աճ գոյություն ունի եւ որովհետեւ Աստված սիրում է քեզ, դու չես կարողանա դիմակայել այն ողջ ճնշմանը եւ պատասխանատվությանը, որը գալիս է 1 միլիոն մարդուն Տիրոջն առաջնորդելու հետ միասին, չես կարող միանգամից անել սա։ Պետք է աճես դրանում։ Նա վիրավորվեց եւ վիրավորանքն այնքան մեծ էր, որ նա թողեց դպրոցը եւ այդպես էլ չավարտեց Խարիս Աստվածաշնչյան դպրոցն ու նրանից մինչ օրս ոչ մի տեղեկություն չունեմ։ Մոտավորապես 20 տարի է անցել եւ ես նրանից ոչ մի լուր չունեմ, սակայն վստահեցնում եմ ձեզ, եթե նա նույնիսկ 1 միլիոն մարդ է առաջնորդել դեպի Տերը, իսկ նա հավատում էր, որ դա կիրականացնի հաջորդ տարի, եթե դա տեղի ունենար, ես անպայման կլսեի դրա մասին։ Ի նկատի ունեմ նրա ցանկությունը ճիշտ էր։ Վստահ եմ, որ այս նպատակն Աստծուց էր, սակայն նա չէր ցանկանում, որպեսզի աստիճանաբար տեղի ունենար այն, ինչը պետք է տեղի ունենար։ Եթե փորձեք շրջանցել գործընթացը եւ անմիջապես հրապարակել ձեր հրաշքը, ծառայությունը, ապա ոչ մի բան դուրս չի գա։ Չի աշխատի։ Առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Գոյություն ունեն քայլեր եւ էտապներ։
Գոյություն ունի աճ, եւ եթե փորձեք հակառակվել դրան, ապա կվնասեք ինքներդ ձեզ։ Աստված ստեղծել է սա, որպեսզի բնականon կերպով աճենք, այլ ոչ թե թույլ տանք, որ այն կուլ տա եւ ոչնչացնի մեզ։ Եթե Աստված ինձ 20 տարի, ինչու՞ չէ 10 տարի առաջ ցույց տար այն ծախսերն ու գործերը, որոնք իրականացնում եմ հիմա, ապա դա կոչնչացներ ինձ։ Ես չէի կարողանա այդ ամենի տակից դուրս գալ, ես պետք է հասունանայի դրա համար։ Իսկ այժմ Աստված ամսական $5 միլիոն է տրամադրում առանց իմ ջանքերի եւ պաղատանքների, որովհետեւ ես սերմ եմ տնկել։ Հասունացել եմ դրա համար, մենք աճել ենք քայլ առ քայլ։ Եվ գիտեք ինչ, մենք տեսնում ենք, թե Աստված ինչպես է լրացնում մեր կարիքներն ու հրաշքներ են տեղի ունենում։ Սակայն եթե այս բանը տեղի ունենար 20 տարի առաջ, ապա այն կոչնչացներ ինձ։ Պետք է հասկանաք, որ աճ գոյություն ունի, եւ այս առակի վերջին խոսքում 29-րդ խոսքում ասվում է. բայց երբ որ պտուղը կտա, շուտով կուղարկի մանգաղը, որովհետեւ հունձքը հասել է։ Աստված վերջերս սրա մասին խոսեց ինձ հետ։ 2018 թվականի ամռանը ես նկատեցի, որ բավականին աճ եմ գրանցել ողջ աշխարհով մեկ սերմը տնկելու եւ Աստծո խոսքը ցանելու գործում։ Սերմը տնկել եմ եւ մեծ հունձք եմ ունեցել։ Մարդկանց կյանքերը փոխվում են։ Սակայն հանկարծ գլխումս փայլատակեց մի միտք։ Գիտեք արդյոք, որ երբեմն այդ բերքը հավաքելն ու պահեստավորելն ավելի շատ աշխատանք է պահանջում, քան սերմը տնկելը։ Ես հավատարմորեն տնկում էի սերմը, բայց այնպես չէի հավաքում հունձքը, ինչպես որ հարկն էր։ Հունձքն այնտեղ էր, բայց ես չէի հավաքում։ Դրա համար Աստված խոսեց եւ ասաց, որ հունձքը հավաքելու ժամանակն է։ Եթե մարդկանց կյանքերում հոգևոր բաներ եմ ցանել, ապա մարմնավոր բաներ պետք է հնձեմ։ Դա այն է, ինչ Պողոս առաքյալն ասում է առաջին Կորինթացիս 9-րդ գլխում. եթե մենք ձեզանում հոգևորները սերմեցինք, մեծ բան է, որ ձեզանից մարմնավորները հնձենք։ Եվ գիտեք ինչ, ես այդքան էլ լավ չեմ հավաքել հունձքս եւ այս խոսքը դեռ խոսում է ինձ հետ։ Եվ ինքս սովորում եմ սրանից։ Կարող եմ վստահեցնել ձեզ, կան մարդիկ, որոնք դիտում են այս հաղորդումը եւ իրենց ողջ կյանքում անընդհատ ցանել են, սակայն երբ հունձքի ժամանակն է գալիս, պետք է ջանասիրաբար գնալ եւ հավաքել այն։ Բավարար չէ միայն ցանել սերմը, երբ հունձքը հասնում է, շատ աշխատանք կա անելու եւ այն պահեստավորելու համար, սա շատ կարեւոր է։ Այս առակն էապես վերափոխում է այն փաստը, թե ինչպես է Աստծո խոսքը, ավելի ճիշտ Աստծո արքայությունը, կախված Աստծո խոսքից։ Եվ նույն կերպ էլ բնական հարթության մեջ ողջ հունձքը կախված է սերմը ցանելուց։ Իրականում կան մարդիկ, որոնք դիտում են այս հաղորդումը եւ Աստծո խոսքը չեն տնկել իրենց սրտերում, եւ դուք բարկանում եք, որովհետեւ գիտեք, որ Աստված ցանկանում է, որ ինչ-որ բան լինի։ Գիտեք, որ ինչ-որ բան կա, բայց չգիտեք, թե ինչու ոչինչ տեղի չի ունենում։ Հավատացած եմ, որ Աստված խոսում է եւ այս հաղորդման միջոցով պատասխանում է ձեզ ասելով, որ պետք է սերմը ցանեք ձեր սրտում։ Ժամանակ տվեք եւ թույլ տվեք, որ աճի, որովհետեւ առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ։ 1989 թվականին քաղաքացիական պատերազմն իմ երկրում բավականին ծանր հետևանքներ թողեց։ Այդ ժամանակ ես 3 կամ 4 տարեկան էի եւ իմ տատիկի հետ նրա տանն էի գյուղում։ Մայրս արձակուրդներին այստեղ էր բերել։ Հետո կրակոցներ սկսվեցին եւ մարդիկ պետք է հեռանային գյուղից։ Այսպիսով տատիկս ինձ ուսերին դրած փախավ գյուղից։ Փախուստի ժամանակ մեր շուրջը բոլորը մահանում էին։ Չեմ հիշում ինչպես առանձնացա նրանից եւ 89-ից 91 թվականներին կորած էի համարվում։ So in that time between 89 and 90 and 91, I was lost. Մինչ դաժան քաղաքացիական պատերազմի սկսվելը փոքրիկ Իմա Լոգանի համար կյանքն ուղղակի հիասքանչ էր Մոնրովա Լիբերիայում։ Նա իմ բազմաթիվ երեխաներից մեկն էր, որոնք առանձնացվել էին իրենց ընտանիքներից եւ ընկերներից։ 1 տարի անց նա գտնվեց, սակայն պատերազմի սարսափներն ու առանձնացման ցավը հաղթահարելը միայն սկիզբն էր։ Վերջի վերջո նա տեղափոխվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, քանի որ Իմահը մեծանում էր, թշնամին նրա կյանքը լցրել էր վախով եւ անհանգստությամբ։ Նույնիսկ հասա այն կետին, որ ինչ որ պատահական օր ինձ մոտ կարող էր խուճապի նոպա սկսվել, որը ես երբևէ չէի ունեցել, եւ բառից բուն իմաստով դա ինձ մահու չափ վախեցնում էր։ Մի օր բազմոցին նստած հեռուստացույց էի դիտում եւ TBN ալիքով մի մարդ ասաց, որ արդեն 40 տարի է ինչ խաղաղության մեջ է։ Եվ ես մտածեցի, որ գոնե կարող եմ հավատալ, որ դա այդպես է։ Որովհետեւ այդ ժամանակ ես կարիք ունեի ամեն վայրկյան հավատալու այդ խաղաղությանը, որովհետեւ վախը կործանում էր իմ կյանքը։ Ես սևեռվեցի Էնդրյուի վրա, ներբեռնեցի ամեն բան, որովհետեւ անվճար էր եւ առաջին ուսմունքը, որ լսել եմ, հետեւյալն էր. պատերազմն ավարտված է։ Անկեղծ ասած, ազատագրող զորություն կա այն բանի մեջ, երբ հասկանում ես, որ Աստված բարկացած չէ մեզ վրա։
Նա նույնիսկ վատ տրամադրություն չունի եւ սիրում է մեզ։ Ես գիտակցեցի, որ Աստված բարկացած չէ ինձ վրա եւ ես կարողանում էի լսել նրան։ Այդ ժամանակ Աստված սկսեց խոսել ինձ հետ։ Ուղղակի հավատում էի այն ամենին, ինչ Էնդրյուն ասում էր, որ նա սիրում է ինձ, որ կա նրա շնորհքը եւ իրականում նա ինձ համար մեծ ծրագրեր ունի։ Եվ ես ասացի, գիտես ինչ, ես Աստվածաշնչյան դպրոց եմ գնալու։ Ես տեղափոխվեցի այստեղ 2012-ի նոյեմբերին։ Ես նոյեմբերիկներից եմ եւ այսպիսով անմիջապես սկսեցի Աստվածաշնչյան դպրոցը եւ հավատս չէր գալիս, որ կարող եմ այնքան Աստծո խոսք լսել, որքան ցանկանում եմ։ Երբ հանգստյան օրերը մոտենում էին, շատ էի տխրում, չէի ցանկանում, որպեսզի դրանք գան, որովհետև ես այնքան էի սիրում Աստծո խոսքը եւ ընկղմվել դրա մեջ այն մարդկանց հետ, որոնք ամբողջովին տվել եւ հանձնել էին իրենց կյանքն Աստծուն։ Եվ երբ գալիս էի այստեղ, լսում էի Սուրբ Հոգին ինձ բաներ էր ասում, որպեսզի գրի առնեմ։ Հետո դրանք տանում էի տուն եւ այդ գործընթացում ստերը իմ կյանքից քանդվեցին։ Ի նկատի ունեմ, ես շատ կեղծ ինքնություններից հրաժարվեցի եւ վերջապես ճանաչեցի իմ իրական անձին, եւ Աստված ողջ ընթացքում այնքան հավատարիմ էր։ Այժմ ես կադրերի բաժնի տնօրենն եմ եւ Աստված իրականում շատ հիանալի աշխատանք է տարել ինձ բարձրացնելու եւ իր հավատարմությունը ցուցադրելու հարցում։ Իմահի պատմությունը բազմաթիվ փոխված կյանքերի օրինակներից մեկն է, որը հնարավոր է դարձել մեր հավատարիմ ընկերների եւ գործընկերների շնորհիվ։ Ձեր շնորհիվ երբեմնի վախով բռնված աղջնակն այժմ ապրում է կատարյալ համարձակության մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Ոմըքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում, եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։